Մայիսի 18-ին Երևման Սուրբ Խաչի տոնին Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում կմատուցվի տոնական պատարագ։ Եկեղեցին շուրջ 2 տասնամյակ առաջ վերաօծվել է Սուրբ Խաչի Երևման տոնին, օրը հռչակվել է որպես սրբավայրի ուխտի օր։ Ձևավորված ավանդույթի համաձայն այդ օրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցի կտարվի Քրիստոսի խաչափայտի մասունքը։ Երկար տարիներ այն պահվել է Աղթամարի Սուրբ Խաչ վանքում, իսկ 1915 թվականից հետո հանգրվանել Մայր Աթոռում։ Սուրբ Խաչի Երևման տոնը հիշատակությունն է 351 թվականի մայիսին Երուսաղեմի երկնքում Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը տարածված խաչանման լույսի հրաշափառ երևման։ Այն հայ առաքելական եկեղեցու խաչը փառաբանող 4 տոներից է։ Ըստ պատմական վկայությունների, փրկչական խաչի պայծառ երևումից հետո շատ հեթանոսներ են դարձի եկել և մկրտվել Սուրբ Կյուրեղ Հայրապետի ձեռամբ։ Սուրբ մասունքը Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում կմնա մինչև ժամը 18-ը։ Տոնական պատարագի սկիզբը ժամը 10-ին է։ Հավատացյալները հնարավորություն կունենան հաղորդակցվելու մասունքից բխող զորությանը։